Բարև սիրելի ժողովուրդ, ես Գրիգոր Գեյմերն եմ, ու այսօր անելու եմ վիդեո потасовка героев։ Հեսա, потасовка героев, кстати։ Դուք արդեն իմ ընկերոջը տեսաք։ Նայեք, հեսա իմ նիկը՝ Գրիգոր, տակի գծիկ 092 ու հեսա իրա նիկը՝ Տիգ, Տ Ի Գ։ Ու իրա սկինը ավելի լավ է հիշեք, որովհետև լիքը մարդ կա, որ Տիգ անունով, հենց որ Տիգ գրեք, առաջինը էս սկինն ա գալու, իրան ռուժ տվեք, ու հենց որ գրեք Գրիգոր տակի գծիկ 092, մենակ ես եմ լինելու, որովհետև ուրիշ չկա, մենակ ես եմ։ Ռուժ տվեք, ձեր համարն էլ գրեք, որ զանգենք ու դուք մեր վիդեոների մեջ լինեք։ Դուք նայեք վիդեո, որտեղ կաք դուք։ Կայֆ չի։ Որ ես նայեմ այս վիդեո, որտեղ ես կամ, իմ սիրած բլոգերի մոտ, ես շատ կուրախանամ։ Չնայած, նայեք, այսօր հայտնվում եք, հիմա սովորացնում ենք, սովորացնում ենք ոնց խաղալ։ Առաջինը շոկ պոկը անվճար լինելու։ Գալիս եք, այդ առաջինը 0 փող եք ունենալու։ Երևի։ Չգիտեմ ինչքան եք փող ունենալու, բայց շոկ պոկը հաստատ անվճար լինելու։ Գալիս եք ու, խնդրեմ, սենց սունդուկներ եք ման գալի, այս սունդուկների մեջ կա փող։ 5 դոլար։ Դե կա 30 դոլար, կարա ավելի շատ։ Նայեք, հետո արդեն այդ 5 դոլարը ունեցաք, ռեսպավն եք անում, ասում եք, մենակ տենց ա ձևը, ուրիշ ձև չի կարելի փողը խարտել, կարելի ա, կարաք գնաք սենց, օհ, Դեդպուլ ընտրեց, հիմա հայտնվելու ա ներքևը, դե եթե սպանեք ուրիշ հերոսներին, փող եք ստանալու, բայց որ եթե չեք ուզում պարտվեք, ավելի լավ ասենց ձևը օգտագործեք։ Հենց որ վերցնում եք, գնում եք 5 դոլարը աշխատում եք, գալիս եք, ֆլեշին առնում եք։ Ու արդեն իր արագությունով ավելի շատ եք մանետաներ ման գալիս։ Նայեք, հեսա մի հատ, ու մի հատ էլ հենա։ Լիքը սենց սունդուկներ եք ման գալի, փող եք հավաքում։ Ես կասեի ավելի լավ է միանգամից հավաքեք 480, ինչքան գիտեմ։ Ու լեզին շիրավեկին առեք, որովհետև չէ, 480-ից ավելի շատ։ Մի 500 հավաքեք, որ կարենաք անցնել, որովհետև այնտեղ ուղղակի կարիդորչիկներ չեն լինելու է։ Դե պիտի փող տաք, որ ուրիշ լեվել անցնեք։ Չգիտեմ, չի ա տենց, այնտեղ պիտի կարիդորները անվճար լինեին, բայց հերոսները վճարովի, տենց ավելի հեշտ կլիներ ու ավելի հավես, ես կասեի։ Եթե իմ հետ համաձայն եք, կոմենտարիաներում գրեք, ես էլ տենց կուզեի լիներ։ Չգիտեմ ձեզանից ով է այս խաղը խաղալու, բայց նայեցեք, սենց սովորացնում եմ բան էլի։ Ահա, չէ, ես չեմ ասում, որ մի նման պիտի սենց մահանաք։ Ու հենց որ արդեն այդ 480 հավաքում եք, չէ, 500-ը։ Գալիս եք սենց սաղ լեվելներ ասում եք, ստե թվեր են, բարիեր ա լինելու, ու նե թվեր է գրած լինելու։ Հենց որ թվերը հավաքում եք, ու սենց մեջում ասում եք ու փող տալիս եք։ Գալիս եք ժլեզի չովեկին առնում եք ու բայց դուք, ու եթե դեռ դուք ժլեզի չովեկին առնեք, էլ չի նշանակում, որ դե ստե միտե պիտի փողեր նկարած լինի, որովհետև ինքը միլիոներ է, չէ, էլի պիտի կամ սենց ոնց ասեմ, էլի, սենց մի հատ Բամբարդիրո կրոկոդիլո անեք ու սունդուկներ հավաքեք ու կարաք այդ ժամանակ ասեն հանգիստ Улетаю на Гаити։ Кстати, ֆլեշի արագությունը որ անվերջ չի, կարա պրծնի արագությունը մի պահ, Ժլենի շավեկը աբսոլյուտնի անվերջ կարա թռնի։ Սունդուկ։ Տեսեք, ես մինչև հիմա թռնում եմ։ Ես ոնց ներքև իջնում։ Ես սունդուկը չետը վերցնում։ Տեսեք, ուժը պրծավ, բայց մինչև հիմա թռնում եմ։ Ու հիմա որ մտնում ես ջրի մեջ, դուք կմեռնեք, բայց քանի որ ես հիմա օդի մեջ եմ, եթե ջրի մեջ եմ, մեկ հատ թռնում եմ։ Ես կռամ հանգիստ ջրի մեջ եմ, ուղղակի սենց անցնում։ Ու եթե ուրիշ թռնող հերոսներ ընտրեք, էլի սենց կարող սաղ քաղաքի տակով անցնեք։ Սաղ մի րոպե։ Ու սաղ քաղաքը անցնեք։ Եկեք երգենք, եւ Դանիա։ Մի րոպե, ֆլեշ, բարև։ Օբաս։ Այ, Բեթմենը։ Շիթ։ Վայ։ Լավ, եկեք դալշ աբուչացալնենք։ Ասենք, դուք սենց ման եք գալի։ Սենց ման եք գալի, արագությունը արդեն պրծավ, պրոբլեմա, պիտի անընդհատ փախնեք, պիտի սենց տառնադոներ անեք, որ իրեն դանդաղացնեք, սենց լուչեր թողեք, որ ձեր արագությունը զայրատ կա լինի ու տակ պունյանյա, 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 ой, ой։ Ну, слушай, слушай, ну, может, не надо? Может, не надо? Թռանք։ Ավելի լավ է կռվի մեջ մտեք, որովհետև հետո պարտվելու եք։ Դե չի ալեք պահուկ ինչ է։ Չէ, պահուկը ստե թույլիկը, չգիտեմ, քենյան տենց թույլ սարքել։ Տենց вообще չպիտի լիներ։ Օ, տեսա՞ք։ Հենց որ ես իրան հաղթում էի, սպանում էի, ինքը ինչ արեց։ Զերո, որովհետև չի կարա։ Дебилизм какой-то։ Բայ։ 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 Թռանք։ Ժող, թռանք։ Որովհետև Ֆլեշին էլ են ստե թույլ սարքել, բայց իրականում իրա։ Вообще Ֆլեշը անվերջ կարող վազել, իսկ իրան մի քանի վայրկյան է տվել վազելու համար։ Ինչ ես դեմ, բայց սունդուկ։ Похудели раза в два։ Քյանջետի։ Գիտեք, էս սրանք ինչից են։ Այս սրանք։ Որովհետև ֆլեշերը սենց են անում։ Բայ։ Ինչքան հասկացա ֆլեշը ստորի մեր Աստված, ինչ ջղայնացրեցին։ Դուք ջղայնացնում եք, մահանում եք ու տես լիքը անգամ այսօր փող եք հավաքում ու մուա։ Կարող արդեն բան չանեք, ոչ մեկին չսպանեք, որովհետև իրենք չեն կարող ձեզի ոչ մի բան ասեն, որովհետև մի հատ, ահա, դուք ունեք защита, որը անհնար է ջարդելը։ Ու դուք կարաք անվերջ, 3, 2, անվերջ թռնել։ Ու դուք կարաք ուղղակի լիքը փող հավաքեք, դե, տենց ասեմ, 2000-ը էդի շատ է։ 2000 որ հավաքեք, հաշվեք արդեն լրիվ ժելեզի չլավ եկեք։ Միլիոներ, ֆիլանտրոպ, պլեյբոյ ու կոստյումով։ Կստատի, մի հատ էլ բան։ Եթե ուզում եք գնաք հասնեք ստեր, ձեզի անելու է տելեպորտ։ Ու դուք կարող անվերջ թռնեք։ Ասել էի, թե չէ։ Չգիտեմ, մի հատ էլ եմ ասում։ Դուք տելեպորտ կարող անվերջ թռնեք։ Այդ որ երրորդ անգամ ասում։ Նայեք։ А я на знаке Roblox։ Բայց սխալ են արել։ Roblox-ը կապուտ է։ Ով ուզում որ Roblox-ը էլի սև դառնա, թող կոմենտարիաներում գրի ու լայքեր դնի։ Լայք եք դնում ու գրում եք. «Ուզում եմ, որ Roblox-ը հետ գա չսև»։ Բայց կապուտը մի փոքր ավելի իհարկե ավելի լավն է, չգիտեմ, բայց սևը ավելի տենց Roblox։ Кстати, ինչ չփոխվեց Roblox-ի նշանի մեջ, էդի այս սևի մեջի քառակուսին, սպիտակ, այս սպիտակ քառակուսին։ Էդ էլ է սպիտակ հիմա։ Սպիտակը սա գույների վրա էլ սիրում եմ, բացի հենց սպիտակից։ Գիտեք էդ ով է հենց նոր։ Ես չեմ զարմանա, եթե ապա եթե պարզվի, որ էդի մոռացել է, որ ես շիթ ունեմ։ Լավ, ու դուք հենց որ արդեն վերցնում եք, լիքը փող եք հավաքում, հաշվեք, որ կարաք սաղի փողերը տաք։ Սենց հասնեք ստե։ Ու էս 30 հազարանոցին առնեք։ Сколько? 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 Այսքանի համար գիտեք ինչ պիտի անեք։ Պիտի այսն առնեք 5500-ի։ Գնաք այնտեղ սաղ ներքևը դատարկեք, որ մի հատ մարդ չլինի։ Սաղ սունդուկները հավաքեք ու գաք արդեն ստե։ Я тебя куплю. Զարնվեք ու всё, հաշվեք խաղը անցել եք։ Բայց երկար ժամանակ չունեմ, որովհետև խաղերի մեջ 34%-ը, հիմա ասեմ, կես ժամում գնում է։ Իսկ հենց որ ասեցի, պիտի սաղ ներքևը մաքուր սարքեք, էդի մի ժամ է երևի։ Նշանակում է սաղից խաղը անցնելը, եթե ուզում ես լրիվ անցնես, մի օր ու կեսը։ Իսկ մի օր ու կես ժամանակ չունենք։ Так что այս վիդեոն արդեն պաշտոնում ենք։ Լավ։ Շնորհակալություն, որ նայեցիք այս վիդեոն, ձեզ Գրիգոր Գեյմերն է, պատպիսκα արեք իմ կանալին և իհարկե լայք։ Չէ, բաժանորդագրվեք իմ կանալին և իհարկե լայքեր դրեք։ Այսօր համար այսքանը, հաջողություն, ես շատ կուզեմ, որ եթե թողի այս վիդեոն загрузка անեմ։